Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ինչպես հաջողացնել ընտրողների 40%-ից ավելի ձայնը ունենալ ընդամենը 3-4 տարի հետո փոշիացնել այդ ամբողջ պոտենցիալը։ Մենք չենք խոսում Ռաֆի Հովանեսյան անհատի մասին, հա, բայց շատ դրական միուսը կերպար է բարի, բայց եթե մենք խոսում ենք կուսակցություն կառավարելու մասին, մենք տեսնում ենք, որ դա շատ ապաշնորոք կառավարում է։ Շատերը դա ասում են, որ նա դեմոկրատ է, փորձում է այսպես ասած ոչ միանձնյա կառավարել կուսակցությունը, բայց դա պետք չի վերածել այն քաոսի, որը որ տիրում է հիմա ժառանգությունը։ Հակում կա հակառակ դինամիկան, այնտեղ չեն կարող ասել, որ այսպես ասած դեմոկրատական պարկեր են գործում, որքան որ ես ընտրյակ, այնտեղ կա իդլ, հա, իկոնա, որին հավատում են բոլոր նախկին հրաշեականները, հիմա հակականները։ Այսինքն անկախ նրանից ինչ կասի Լևոն Տեր-Պետրոսյանը, դա վերջին ճշմարտությունն է եւ բոլորը լծվում են նրան, որպեսի պաշտպան այն, ինչ որ ասեց իկոնան, լիդերը, իդոլը, ոնց կու պաշտամունքը, հա, ինչ ոնց ուզում եք դա անվանեք։ Այդ առումով դրականորեն կարելի է նկատել ելք դաշինքը, մասնավորապես Լուսավոր Հայաստանի այդ մոդելները, որը որ իրենք կիրառում են, նույն տեխնատությունները առաջադրելու մասով, ոնց հասկացանք, նրանք ևս ունեն ներքին, այսպես ասած, ռեյտինգային քվեարկություն, առանձնացնում ենք նրանը, որ իրենք իրենց ստրուկտուրայի մեջ հանդիսանում են ասած փոքրիկ դեմոկրատիաների մոդելներ, հա, բայց ելք դաշինքը այդ առումով պոզիտիվորեն դա տարբերակվում է բոլոր այլ կուսակցություններից եւ դաշինքներից, որոնք միջև հիմա ձևավորված են։ Այնպես չի, որ հանրապետական կուսակցությունը այնպես կուր եւ մոնոլիթ ձևով աշխատելով ունի շատ լավ արդյունքներ։ Գնալով հանրապետական կուսակցության ռեյտինգը գնալով նվազում է։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։